այսօր ջրամատակարարման ընկերությունը Վիոլա ջուրը հայտարարեց, որ մայիսից սկսած մինչև սեպտեմբերի 15-ը Երևանի մեծ մասը օրական 7 ժամ ջուր չի ունենա։ Ինչպես գիտեք, մեր հիմնական նպատակը մարդկանց մասին, մարդկանց կյանքի վրա ազդող փոփոխություններ բերելն է եւ լավարկումներ անելն է։ Ինչու է սա կարևոր։ Ժամը 12-ից մինչև առավոտ ժամը 7-ը մեր երկրում, մեր երկրի մայրաքաղաքում 21-րդ դարում 100,000-ավոր բնակիչներ ջուր չեն ունենալու։ Ու սա մեր պետական ռազմավարության ընդհանրապես սխալ քաղաքականության հիմնական կիզակետն է, արդյունքն է։ Պետությունը ունի 3 հիմնական ենթակառուցվածքային ուղղություն։ Առաջինը ջուրն է, երկրորդը գազը, երրորդը էլեկտրականությունը։ Ջրով մենք հասել ենք նրան, որ Երևան քաղաքում 21-րդ դարում մի շիշ ջուրը օրական 7 ժամ անհասանելի է լինելու Երևանի 100,000-ավոր բնակիչների համար։ Ձերը բայց իսկ արդեն կտրել, հա, որ ձեր շիշի դատարկ է բան։ Արդեն կտրած։ Ինչ վերաբերում է էլեկտրականությանը, վերջի 4 ամիսների ընթացքում անցած տարվա համեմատ Հայաստանում անջատումների քանակը բարձրացել է 40%-ով։ Մենք ունենք տոտալ կոլապս, էներգետիկայի ոլորտում նույնպես 40%-ով աճ էլեկտրաէներգիայի անջատումների մեջ։ Ջրի մեջ ունենք անկում մատակարարման, էլեկտրաէներգիայի մեջ ունենք աճ անջատումների եւ մեր արտաքին քաղաքականության, սխալ քաղաքականության արդյունքում մենք վտանգում ենք նաեւ գազամատակարարումը մեր երկու հարևան երկրների հետ հարաբերությունները վատացնելու միջոցով։ Սա շատ կարևոր մարտահրավեր է մեզ համար, ջուրը անհրաժեշտություն է, ջուրը ճոխություն չէ։ Եվ մենք պետք է հարցը կարողանանք լուծել նորմալ կառավարման արդյունքում մեր երկրում սա պետք է հարց չլինի։ Բժշկական հաստատությունները պետք է 7 ժամ ջրից զրկված չլինեն։ Ճիշտ կառավարումը սրանից է սկսվում։ Այսօր մենք ուզում ենք ներկայացնենք այս խնդիրը մեր հանրությանը, ներկայացնենք, որ ինչպես ջրի ոլորտում, ինչպես էլեկտրաէներգիայի ոլորտում, այնպես էլ բոլոր ոլորտերում մենք ունենք տոտալ ուղղակի պարտված քաղաքականություն։ Հայաստանը, որ դուք հասկանաք, Հայաստանում ամեն քաղաքացու բաժին է ընկնում տարեկան 3200 կուբամետր ջուր, որը աշխարհի նորմայից 2 անգամ ավել է։ Ամբողջ աշխարհում 1800 կուբամետր է միջինը։ Մեր ջրի կորուստը մեր երկրում 65% է կազմում։ Այսինքն ընդհանուր 100% մատակարարված ջրից քաղաքացուն հասնում է 35%-ը միայն։ Որպեսզի դուք համեմատեք էլեկտրաէներգիայի մեջ Հայաստանի էլեկտրական ցանցերի կորուստը մենք իջեցրել ենք 6%-ի։ Ջրի մեջ 65% կորուստ ունի համակարգը։ Սա ոչ էֆեկտիվ կառավարման արդյունք է եւ պետական քաղաքականության բացակայության արդյունք է։ Ամենամեծ, ամենաջրառատ երկրներից մեկը տարածաշրջանի չի կարող բախվել այս խնդրի հետ։ Ջուր կա, կառավարում չկա մեր երկրում։ Պարոն Կարապետյան, քաղաքացիները անխնայողաբար չեն օգտագործում ջուրը։ Օրինակ, գյուղերում ես տեսել եմ, որ գիշերային ժամերին եւ ջուրը եղել է, այսպես ինձ այգիներն են բացողում, ոռոգում են եւ այլն։ Մինչդեռ ոռոգման ջուր կա, չէ՞, տրամադրվում, այսինքն խմելու ջրով ոռոգում են նաեւ այդ իրենց այգիները։ Դուք պատկերացրեք 5 միլիարդ կուբամետր Հայաստանը ջրի պաշար ունի, ամեն տարի վերականգնվող։ Մենք ընդհանրապես օգտագործում ենք 170 միլիոն կուբամետր։ Չի կարող Հայաստանում ջրի խնդիր լինել։ Անկամ այն բանը, որը Հայաստանում շատ տարածված ու որը Հայաստանում որևէ խնդիր իրենից չի ներկայացնում, անգամ այդտեղ մենք ունեցանք կոլապս մեր երկրում։ Պարոն Կարապետյան, Կորուստների նվազեցում, ինչպես եղել է ժամանակին էներգետիկայի մեջ, ժամանակին 20-30% կորուստներ է եղել։ Իջել է 6%-ի։ Կորուստների նվազեցման քաղաքականությունը պետք է լինի էներգետիկայի գծով փոխնախարար, պետք է լինի էներգետիկայի գծով նախարար ընդհանրապես, պետք է լինեն պատասխանատուներ, ովքեր աշխատում են ջրային կորուստների նվազեցման ուղղությամբ։ Ինչպես կարելի է 65% կորուստ ունենալ ու մարդկանց ասել ջուրն ի սպառեք։ Պարոն Կարապետյան, այս թեմայով Սա ընդհանրապես կառավարության քաղաքականության ձախողման վառ օրինակ է։ Յուրաքանչյուր վայր, յուրաքանչյուր տեղ, որտեղ ուզում եք ձեր մատը դրեք, կա ձախողում։ Ինչպես կարելի է 7 ժամ։ Իսկ կորուստները հիմնականում ինչից են, այսինքն ինչի հետևանքով են ջրային Համակարգային
մի քանի բան, համակարգային ներդրումների բացակայություն։ Մենք մեծ ներդրումներ ենք արել, որ իջնենք էներգետիկայի մեջ 6% կորուստի։ Համակարգային ներդրումների բացակայություն, ճիշտ կառավարման, պետության մոտեցման, խիստ մոտեցման, այն մոտեցումը, ինչ որ էներգետիկայում է եղել, էներգետիկայում պետության մոտեցման տարբերությունը ճիշտը որ ասեմ, ավելի շատ կառավարման մոտեցման տարբերությունն է շատ մեծ, եւ մենք տեսել ենք այն արդյունքը։ Երբ մենք ասում ենք, որ կորուստը ցանցերում 6% էր, մարդիկ մտածում են դա այդպես էլ պետք է լիներ։ Բայց մենք հիմա ջրի մեջ տեսնում ենք, թե ինչ է կատարում։ Ներդրումային ճիշտ քաղաքականություն, որպեսզի հասկանանք Երևանի ամբողջ կենտրոնը սնուցվում է տասնամյակներ առաջ կառուցված ու շատ վատ վիճակում գտնվող կուկուռուզնիկի կողքը գտնվող ջրամբարներից, որոնք տասնամյակներ շարունակ չեն վերականգնվել, վերակառուցվել։ Նաև օդի ուրեր են պատճառում, որ Գառնուլը հարևան բարեկամ երկրներին են տալիս, այլ կարծիքի սրաբերում։ Ես չունեմ այդպես ինֆորմացիա, գիտեմ, որ 2024 թվականի դեկտեմբերին համաձայնություն է աշխատանք է սկսվել, դա Ադրբեջանում, Ամերիկայի դեսպանատունն է հայտարարել, որ համագործակցություն է սկսել ջրօգտագործման հետ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, բայց այդպիսի տեղեկություն իհարկե չկա։ Պարոն Կարապետյան, այս թեմայով մենք այսօր շփվել ենք քաղաքացիների հետ ջրի թեմայով։ Արմատ մեդիան հարցումներ արեց մարդկանցից, կարծիքներ փորձեցինք ճշտել ու բավականին այսպես դժգոհության ալիք կա։ Հիմա ուզում եմ հարցնել, հնարավոր համարում եք օրինակ ընտրությունների նախընթաց իշխանությունը փորձի լուծել այս հարցը բանակցություններով եւ այլն եւ նախընտրական դիվիդենդ։ Դե կարծում եմ Կարելի է շարունակել հարցը, ոնց որ թոշակների երկու, անդադ բարձրացանեցիք եւ վերջո 10,000 ու չնչին դրամով, բայց բարձրացել։ Հնարավոր է նաեւ այս դեպքում աղմուկը մեծ լինի եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որ մինչև մայիսի սեզոնը կարողանան այդ հարցը լուծման գալ։